Markum, şamız ney? Şamız ney? Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց որ միշտ ամեն արշավից առաջ ինչ կարանք նայենք, նայում ենք, ինչ կարանք ստուգենք, ստուգում ենք։ Մարդ ես կարող մի բան չես նկատել, որպեսզի ապահով գնանք մեր արշավը անցկացնենք։ Դե, բոլորին բարև, սկսում ա մեր արշավը։ Այսօր մեր հերթական արշավն է, որոշել ենք գնալ սախած քարա, եթե շատ սառած լինի չկարողանանք բարձրանալ, կգնանք հորսի վիճ։ Կարո՞ւմ են հրապարակի ժամը ձեզ։ Այս բիգբեն է, Operatörün meki bağcanarız minimum mi dağsın yopeste voto vernelüe.
Քս կսնում ես, հա։ Ինքա ինձ քասանա մտա։ Մեկ ցես գնա։ Երևի խաշմեր կը հեսա, նայ, սենց այթում անդ ինքը հեսանդի ստիա։ Այսպես նայ, այսպես նայ, այսպես արի։ Դեմի ծուցեմ, տալի վերջը նայ։ Ռեկանջը տեր։ Որ ավտոյր գնացե աչեր արերեսքի, նորից էինք ոմ ջոգիր, ես ուղիղ է, որ գալի կպտումա սրան, պոլնի լծածա։ Չէ, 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 ապը պոլնի լծածա։ Երևիտ վերևից քամի մամից ես բերելա լծրել այդ բան վրա, էլ իճան։ Տղամարդը, որ Սարա է դում, առաջին ինչ ավերսնում էտը։ Thank you.
Դուք չի գալի։ Դե այս բաղի շեքով փորձում եք զավրա հետակ էլի ամեն դեպքում։ Իսկ հույս կա։ Իհարկե հույս կա, հույս միշտ էլ նրա առածուսի խեք եք էստեղ։ Սա լավն է։ Էս ամենց այն ավտոն մեզ քաշումա, չի քաշում, ես կմեկ եք իրան բրիսը բերել։ Լիբյոտկով դուք կգանք ստաց։ Ովը զմերային ամատողերովա։ Իրանց ավել թեթև այս ճանապարհը։ Բայց դուք դրամը եք եկել, դուք չա տանջվեք դրայվ անի։ Սա լավն է։ Կարակ դեմ։ Հարգելիս ինչ եք նկարում։ Թե էստեղ ինչ եք տանջում, սպես շատ։ Ասեմ, շատ է ձուն տեղաց է։ Եմ որ ագին լծրել է, միք չէ սարել է։ Մանր տեխնիկական խնդիրներ առաջացավ նաև ուազի վրա, օդի շլանգներ ծակվե։ Բայց մնացած մեքենաները ների փորձում են տանջվելով լինել։ Բայց եկեք գնանք հիմա, եթե շուտ հեշտ բարձանայինք, իմաստը ո՞ն է էստեղ հասնելու։ Այս ամեն գեղեցիկը սա մեջ է, որ մեկը մյուսին փորձելով, փորձի փոխանակում, մեքենայի ճանաչել, դա շատ կարևոր է։ Թե կուզարածներս եսի միշտ այս մի մեծ գործ չի, բայց հետաքրքիր է, որ այս եղանակին ոչ մեկ չի բարձրանա, մենք կբարձրանանք։ Կանդիպենք երևի վերևը վանքում, էլի։ Այս այս պայջրուն է բարձրանա։ Ինչ է տեղի ունենում։ Կարապիկով բերում ենք մոտիկ։ Կտանի։ Ունեմ, սեր։ Օպա, դու ավտոմատը դիր, էլ։ Չեմ հավատում, չեմ հավատում։ Ոնց է ճանաչում։ Օպերատորիցում եմ անում, օպերատոր։ Օպեր, այդ դժվում է, վերևը դաշտը։ Մի քիչ ձամ մասան է շատ, բայց էս էս է մոտիկ աստեմ հերվացնում։ Աստեն գոնե այդ պլաշատ կա, այս փորձությունը բոլորը աստեն։ Ապրե դեք դրած արդեն, է, արդեն հեշ գալու են, ընկեր։ Եմի յաշիկը պորտալ է, նրա փորը չի բռնում, կդրածը գալիս է, ձին ակերը շատ է։ Ձորը չկճանում է։
Kako bomba bırdı. Ye kama açtı. Nay nay. Hena. Ez demna zor. Aysa zor. Aysa zor. Ես առուց չին, ես լավ ձունա էլի լիքը։ Մի հատ պրոբուսով կանում ես, ծառուց է դառնում։ Հաթոխտո հետ կա մի քիչ արի։ Ա լավ արուլը, դայտես փայն։ Լավայ գնա, լավայ։ Լավ։ Քիչ հետ, մի մետր հետ։ Մի վրա դինգե, հաբարատի չն օտո։ Լավ, լավ, լավ։ Հիմա պերվեմ շատ միջ վերջ մի բանա դա, մի քիչ տեղ բացելով է գնա, չէ։ Այս արա։ Այս Իրոպե ախպերեսի Հատուկ դրուկ ապարանյուկ Մենք հավատում ենք քո ուժերին